Ինչ կա։ Ախր այդպես չեք ներկայացրել, հարցը նրանում է։ Նա հարցն է չի Ինչ որ մեկը կարգ է ներկայացրել մինչև այդ, լուրջ, որտեղ է գրած։ Իհարկե չի ներկայացված։ Ասել են ցորեն է գալի։ Բայց չեն ասել, որ անասնակեր է։ Ժողո ջան, բայց իսկ ասել են, որ ուրիշ ցորեն է։ Ասել են ցորեն է գալի։ Իսկ այդ ցորենը դիվերսիֆիկացիայի ենթակա չի, ցորենը ցորեն չի, կենդանին որ ուտում է, հետո մեզ ինչ որ բան չի տալի, կաթ կամ Չի նշվել, որ ցորենը բարձր որակի չի, չի նշվել, որ ցորենը անասնակեր է, անասունների համար։ Նախարարը անգամ քննարկում էր այն հարցը, որ հացի գինը կարող է իջնի, ավելանա, նվազի։ Ընդհանրապես, եթե ճանապարհները, չէ, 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 ընդհանրապես, եթե ճանապարհները դիվերսիֆիկացվում են, այդ լավ է։ Հիմա թե այսօր անասնակեր ա եկել, վաղն է կգա բարձրակարգ ցորեն, այդ էլ արդեն կյանքը ցույց կտա, բայց պարզ է, չէ, որ եթե ճանապարհները դիվերսիֆիկացվում են, նշանակում է, որ պետությունը բացվում է, այսինքն լավ է, հնարավոր եւ գնա գնիչեցում լինի, հնարավոր տարբեր բան է։ Հիմա ես զարմանում եմ։ Մենք չենք ասում, ասում եք ինչու չեն ասել չորրորդ կարգ։ Տենց, որովհետեւ այդ էլ չորրորդ կարգ է, ինչի պետք է շեշտեն։ Ոնց եք կարծում, այդ ցորենը որ եկել է, պետք չի ուղղակի եկել է։ Չէ, ցորենը լավ է, որ եկել է, խոսքը ուրիշ բանի մասին է, խոսքը նրա մասին է, որ այդ աղմուկը ուրիշ բանի մասին է։ Չէ, աղմուկը, Ջո ջան, աղմուկը, չէ, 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 նախ ասեմ, աղմուկը դիվերսիֆիկացիայի մասին էր բարձրացված, չգիտեմ ում կողմից, բայց ոչ կառավարության կողմից, բայց դիվերսիֆիկացիան եղել է, շարունակվում է լինել, որը կարծում եմ լավ է, չէ՞, համաձայն չեք։ Եթե ղազախական կողմը ռուսական ցորենը, բարձրակարգ ցորեն է հիմա։ Եթե ղազախական կողմը այդ մասին չբարձրաձայներ, Հայաստանի իշխանությունը ինքնակամ կասեր հայ հանրությանը, Ես այդ ինֆորմացիային չեմ տիրապետում, ով է առաջինը բարձրաձայնել, բայց իհարկե դա գաղտնիք չկա։ Ինվոյսներով եկող բան է, ինչ ասեմ։ Չէ, խոսքը նրա մասն է, որ կարելի էր ի սկզբանե ասել, որ ճանապարհները դիվերսիֆիկացվում են, բացվում են եւ այլն, եւ գալիս է առաջին խմբաքանակը անասնակեր, ոչ թե ցորեն ասել։ Ինչու պետք է դա շեշտի, ես չեմ կարող հասկանալ։ Ժողովուրդ, ինչու։ Ուղղակի այնպես տպավորություն է, որ մենք հացի խնդիր ունենք։ Չէ, ախր ի սկզբանե բոլորը ասում են, որ հարգելի գործընկերներ, հացի խնդիր չկա, սոված չենք եղել, չենք լինի, բայց ճանապարհների դիվերսիֆիկացիան կարևոր բան է։ Համաձայն չեք։ Օրակարգ էր ստեղծում, որ հնարավոր է հացի գինը նվազի դրա հետ կապված։ Անգամ հացի գնի հետ կապված, ներողություն։ Չէ, չէ, չէ։ Հացի գնի հետ կապված կարծեմ թե հարց եղել է, այդ հարցին պատասխանվել է, որ հացի գնի մեջ տարբեր կոմպոնենտներ կան եւ միայն ճանապարհը չի, ուստի այս պահին դիվերսիֆիկացիան, ոչ թե կոնկրետ այս դեպքը, այլ դիվերսիֆիկացիան, նայած թե ինչ չափով կազդի հացի գնի վրա, այդ էլ է դաժե ասվել, էլ ինչ ասվի։ Հիմա շարունակական է լինելու պայմանավորվածությունը։ Ես կարծում եմ, այո։ Չէ, այդ ինֆորմացիան, այդ աստիճանը ես չգիտեմ, բայց կարծում եմ, այո։ Երկրորդ խմբաքանակը նորմալ ցորեն էր արդեն։ Որը։ Ռուսաստանինը նորմալ ցորեն է։ Շնորհակալություն։